antenli hat. Իշխանությունը բարձրորոշ կերպով տեղեկացնում է, որ այն ճանապարհը, որով մենք որպես կանոն Գորիսով, Վորոտանով, Շուրնուխով, Դավիթ Բեկով գնում ենք դեպի Ղարաբաղ, ադրբեջանցիները տեղակայելու են հանցակետը, որտեղ Մաքսան և անձնագրային վերահսկողությունը իրականացվելու նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիական նկատմամբ։ Հիշեցնեմ, որ բացի այն հանգամանքից, որ այս ճանապարհը Ադրբեջանի վերահսկողության տակ է անցել այս իշխանությունների ապօրինի բանավոր որոշումների արդյունքում, այս իշխանությունները խոստացել էին մեր քաղաքացիների, որ ճանապարհի այդ հատվածով երթևեկություն կազմակերպելիս մեր քաղաքացիները որևէ խնդիր չեն ունենալու, բայց այդ հավաստիացումներից անցել է 10 ամիս, 7 ամիս, 5 ամիս, վերջին հավաստիացումը եղել է 2 ամիս առաջ, բայց հաստատյորեն Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիները, որոնք այսօր փորձելու են կապան հասնել հին միջպետական գլխավոր ճանապարհով, պետք է ադրբեջանական ծառայությունների միջոցով հաստատ համապատասխան ընթացակա։ Հասկանալի է, այդտեղ հայ սահմանապահներ լինելու են, թե ոչ։ Այսինքն մարդկանց անվտանգությունը ո՞վ է վերահսկելու։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգությունը որևէ ձևով չի ապահովվելու, որևէ մեկը երաշխիքի չունի, որ եթե նույնիսկ ցանկություն որ ցանկանում է այդ ճանապարհով անցնել, որևէ երաշխիք չունի, որ A կետից B կետ հասնելու համար չի հայտնվի ադրբեջանական բանտերում, կտանքները չի ենթարկվի կամ ֆիզիկական հաշվերբեր նրա նկատմամբ չի լինի։ Իշխանությունները իրենց հերթական այս քայլը մեր երկրի շահերի դեմ ուղղված այս քայլը արդարացնելու համար փորձում են իրենց տարբեր ներկայացումների միջոցով թեման վերաճել լավ ու վատ ճանապարհի, ներկայացնել, թե ինչպիսի ասֆալտաշինական աշխատանքներ իրականացրել այլընտրանքային ճանապարհներում, ինչը թեմայի հետ քաղաքական առումով բնականաբար որևէ կապ չունի։ Կրկնում եմ, այս ճանապարհը Ադրբեջանի վերահսկողության տակ է անցել, այստեղ համապատասխան են ընթացակարգեր են սահմանվել այն պատճառով, որ 2020 թվականի դեկտեմբերին, նոյեմբերի 9-ի հաստատակտին չհամապատասխանող դրույթներով 20-ը և կուրսականի այդ պահին հայկական վերահսկողության տակ գտնվող տարածքները ապօրինի ձևով հանձնվել են բանավոր փոխմբռման պայմաններում Ադրբեջանը, և մեր անվտանգությունը և հատկապես ունիքի ուղղության խիստ պարոնիքի տակ է հայտնվել այդ որոշումը։ Պարոն Աբրահամյան, իշխանությունները թիվս և իշխանամեր շրջանակների թիվս մեղմացուցիչ այդ հանգամանքների շեշտում են նաև կոնտրքայլերի մասին, հակադարձ կերպով իրենք տեղադրելու են նաև իրենց սահմանային կետերը, մաքսային կետերը, սա խնդրի լուծում է և արդյոք սրանք հիմնավոր հակադարձումներ են, և նաև այսպիսի տեսակետ է հնչում, թե ինչ անեն խեղճ իշխանությունները, բացառապես 3 կրկին իշխանամեր շրջանակները սոցիալական ցանցերում են տարածում, ինչ անեն խեղճ իշխանությունները, եթե գեոպոլիտիկ ինչ-որ ուժեր եկել են ընդհանուր հայտարի կոնսենսուսը և իրենք անելիք չունեն փաստացի։ Իշխանությունը այս պահին ունի մեկ նպատակ՝ մոլորեսներ հանրությանը, փորձել իրավիճակը ներկայացնել լրիվ այլ համատեքստում, ինչը իրականության հետ որևէ հարաբեր չունի։ Երկրորդը, որևէ գեոպոլիտիկ կենտրոն Հայաստանի իշխանություններին չի պարտադրում քացնել իր անվտանգային համակարգի վրա, սպառալիքի տակ դնել իր քաղաքացիների անվտանգությունը, որևէ աշխարհական կամ գեոպոլիտիկ, գիտեմ, ռեգիոնալ որևէ տեղություն Հայաստանին չի ստիպում գնալ իր երկրի շահերը տրորող որոշումների ճանապարհով, և եթե այս իշխանությունը միայն տեսնում է այդպիսի ճնշումներ, այդպիսի որոշումներ, ապա գոնե նվազագույն չափով բարոյականություն ունենալու պայմաններում ուղղակի կթողար և կիրառանար։ Պարոն Աբրահամյան, այդ մաքսակետերը ում համար է տեղադրում հայկական կողմը, հա, ըստ էության։ Եթե կա հատված, որտեղով պայմանական կարելի է հասնել անձնագրային ռեժիմի սահմանման պայմաններում, բնականաբար հայելային ձևով տեղի պետք է տեղակայվել նաև հայկական մաքսակետը։ Այլ բան է, որ դա Հայաստանի քաղաքացի համար ունի զրահական արժեք, չի կարելի որևէ պայմաններում դիտարկել որպես ինչ-որ ուժեղ կամ
բանը հակակայել Ադրբեջանին, սա իրականում իրավիճակի զբրով փխող ինչ որ տեխնիկական քայլ է, որը քաղաքական իրավիճակում մեր համար որևէ խնդրի չի լուծում։ Եվ կառավարության նիստի ժամանակ նիստին ասել է, որ խոսքը Ադրբեջանի մաքսակետը չի դնում հայկական տարածքում, խոսքը ինվազիվ մասին է։ Այո։ Ու քաղաքացիների օրենքներ երբեմն դասեր։ Դասեք երկու խնդիր կա։ Առաջինը Հայաստանը առաջիկայում սպասվող մեծ գործընթացներում սկսված սահմանային դելիմիտացիա, դեմարկացիա գործընթացից վերջացած Սյունիքի հետ կապված տարբեր հարցերով միանգամից նեղացնում է իր բանակցային հնարավորությունները, ի սկզբանե Ադրբեջանի լեգիտիմ հնարավորություն եւ իրավունքը տալիս Սյունիքի հատվածում վարվելու այնպես, ինչպես վարվելու պատերազմից հետո։ Երկրորդը, ինչ վերաբերում է մաքսակետերի անցակետերի համամանը եւ այլընտրանքային ճանապարհի ստացմանը, այլընտրանքային ճանապարհով քաղաքական առումով որևէ այստեղ լուծում չունի։ Հասկանալի է, որ պետք է լինի որևէ ճանապարհ, որը պետք է ապահովի Կապան, Քաջարա, մնացած բնակավայրերի շարժումը, բայց իշխանության այդ բավականին գեղեցիկ տեքստերն ու քարոզարշավը ուղված այդ ասֆալտային քաղաքականությանը, քաղաքական իմաստով, անվտանգային սպառանլիքների իմաստով որևէ խնդիր չի լուծում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Հաստատի Սյունիքի մեծ թվով բնակավայրերի մի հատվածի նկատմամբ Հայաստանը փորձում է իր վերահսկողությունը, որտեղ ենթակառուցվածքային առումով այդ վերահսկողությունը ստանում է Ադրբեջանը, այդ բնակավայրերը, որոնք տեղակայված են այդ հատվածում, ոչ միայն կապի առումով խնդիրներ են, այլ մեծ առումով, նաև անվտանգային առումով խոշոր ընդնել բառնակում, եւ եթե նույնիսկ որևէ փուլում այդ հատվածում այլընտրանքային ճանապարհը ստեղծվի, անվտանգային առումով խնդիրները մնալու են մշտապես արդյունք։ Պարոն Աբրամյան, այսինքն կան համայնքներ, որոնք այլընտրանքային ճանապարհից չեն օգտվելու եւ շրջափակման մեջ են հայտնվում։ Տեսեք, տեսականորեն կարելի է ստեղծել հնարավորություն կապը ապահովելու այդ համայնքների հետ, բայց դա խնդիրը այլ է։ Մենք չպետք է անընդհատ լինենք հետապնդվողի դերում, տեսնենք թե Ադրբեջանը ինչ է դնում մեր գողին, ինչ ճնշումներ է բանացնում, ինչ տարածքային կորուստները փոխում, ու մենք սկսենք հարմարվել ստեղծված իրավիճակին, որովհետև այդպես շարունակվելուց հետո մի քանի տարի հետո մենք միասին խոսելու ենք Երևանի հարակից հատվածներով կամ մատույցներով ստեղծված իրավիճակի կամ ադրբեջանական անցակետերի մասին։ Փաստացի կարող ենք ասել, որ դեմարկացիա եւ դելիմիտացիա իրականացվեց այս հատվածում, հա, ըստ իշխանության։ Տեսեք, երկու խնդիր կա։ Ադրբեջանը տեղակայվում է Հայաստանի շփման գծի այն հատվածներում, որոնք ունեն ռազմավարական նշանակություն, եւ ցանկացած գործընթաց հետագայում կլինի դելիմիտացիա, դեմարկացիա, կլինի Հայաստանի կամ Արցախի վերաբերող որևէ գործընթաց, Ադրբեջանը ի սկզբանե իր համար ապահովում է Հայաստանի վրա ուժեղ ճնշումներ ապահովելու մեծ լծակներ, սա ենթադրում է, որ ցանկացած այլ իրավիճակում Ադրբեջանը ցանկացած գործընթացում բանակցումները սեղանի շուրջ հանդես է գալու շատ ավելի ուժեղ դիրքերից, եւ Հայաստանի ճնշումը, Հայաստանի այս դեպքում քրիստներ պարտադրելու շատ ավելի մեծ հնարավորություններ ստանալու։ Պարոն Աբրամյան, մենք անդադ պայքարում ենք հետևանքների դեմ, ինչ կարելի անել եւ ինչ հնարավոր է անել, հա, այս պահի դրությամբ եւ ինչ անելու ընդդիմությունը։ Համանացանը մարզադրում է հասկանալ, թե այս իրավիճակում ինչպես պետք է շարժվել։ Առաջին գլխավոր խնդիրը ես այս իրավիճակում համարում եմ հարության այդ ճիշտ աշխատանքը, ճիշտ երկխոսությունը, որտեղ տոտալ իշխանական քարոշության պայմաններում հարությանի մեծ հատված ուղղակի չի դիրապետում այն իրական իրավիճակին, այս պարանիկների, որոնք այսօր առկա են եւ փախված են Հայաստանի գլխին, եւ այս իրավիճակում հաջողության ոչ միայն քաղաքական ուժերի, ոչ միայն անդիմադրուժերի, այլ առասարակային քաղաքացիների, որոնք լուծում են փնտրում իրավիճակից դուրս գալու։ Դա մեր քաղաքացիներ, մեր հայրենակիցների հետ ճիշտ աշխատելն է եւ իրական նպատակների շուրջ համախմբումն է։